Մեր ապագա կյանքն արարողը երիտասարդներն են։ Նուշիկ Վարսեղյանի կենարար հաղորդումն է Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ։ Ամառային արձակուրդից հետո կրկին եթերում կենարար երիտասարդական հաղորդաշարն է՝ տաղավարում Նուշիկ Վարսեղյանը։ Տարվա եղանակներից ամառը թերևս ամենասիրելին է պատանիների համար։ Դրա պատճառներն ակնհայտ են, քանզի ամառն էլ կերպ է կյանքով լեցուն։ Պատանիների համար սպասված են հատկապես ամառային ճամբարները, որոնք նոր ընկերներ ձեռք բերելու, հետաքրքիր և ուսուցողական ժամանակ անցկացնելու բացառիկ հնարավորություն են։ Այս տարի հերթական անգամ կազմակերպվեց Ասպետ ռազմամարզական ճամբարը։ Հետպատերազմական շրջանում պատանիների համար նման ճամբարների կազմակերպման կարևորության մասին խոսելն ավելորդ է։ Գտնվելով պատերազմական գոտում, Արցախի ապագա հայրենյաց պաշտպաները շատ բան են սովորում, իրենց ուժերը փորձում ճամբարում, 7 օր ապրելով ինչպես հայ զինվորը բանակում։ Արցախի դպրոցների բոլոր աշակերտները իրենց ինղեկների հետ միասին մասնակցել են ճամբարին։ Այս հաղորդման ընթացքում 9-րդ դպրոցի ինղեկ Ասպետ ռազմամարզական ճամբարի պետ մայոր Արսեն Հարությունյանի հետ կխոսենք ճամբարի նպատակների, կարգ ու կանոնի մասին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ուրախ եմ հյուրընկալելու մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Պարոն մայոր, որ 3-րդ անգամ է կազմակերպվել Ասպետ ռազմամարզական ճամբարը։ Արդին 12-րդ տարին է մեկնարկում է Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և պաշտպանության նախարարության համատեղ կազմակերպված Ասպետ ռազմամարզական ճամփարը, որտեղ 3 հերթափոխով անցնկացում իրենց հանգիստ ճամփարականները 7-ական օր ժամկետով։ Որ տարիքի դպրոցականների համար է գործում ճամբարը։ Ճամփարում հանգստանում են հանրակրթական դպրոցների 10-րդ դասարանի աշակերտները, 15 տարեկան պատանիները։ Միայն տղաներն են մասնակցում ճամբարին, թե աղջիկներն էլ կարող են մասնակցել։ Միայն տղաներն են անցկացնում ճամփարում իրենց հանգիստը։ Ճամփարականներին հնարավորություն կտա բարձր մակարդակով անցկացնել ամառային հանգիստը։ Ռազմական ճամփարը լավ առիթ է տարբեր շրջանների դպրոցների պատանիներին մեկտեղվելու, միմյանց հետ շփվելու, մտերմանալու և ընկերանալու համար։ Այն հետագայում կօգնի տղաներին արագ հարմարվել զինվորական առօրյային։ Ճամփարում ձեռք բերած ընկերությունը շարունակում է բանակում, մարտի դաշտում, ընկերը ընկերոջը չի թողնում։ Ճամփարում մասնակցելը անարդյունք չի անցնի։ 2-3 տարի հետո այս պատանիները կհամալրեն պաշտպանության բանակի շարքերը, հոգեպես, ֆիզիկապես և զինվորական կյանքին նախապատրաստված։ Որն է ճամբարի անցկացման նպատակը, չէ՞ որ այդ պատանիները դպրոցում ուսումնասիրում են նախնական զինվորական պատրաստություն առարկան։ Ճամբարի նպատակը պատանիներին նախազորակոչային պատրաստության իրականացնում է, որ ներառում է ռազմահայնեսիրական դաստիարակության, զինվորական ծառայության, նախապատրաստման, ֆիզիկական առողջության ամրապնդման, մշակութային և մարզական հետաքրքիր միջոցառումներ, առօրյայի հանգիստ աշխատանքները։ Քանի օր է տևում ճամբարը և ինչ խմբեր են ընդգրկվում ճամբարին։ Ճամփարը կազմակերպվում է Այգեստան գյուղում 7 օր ժամկետով։ Ճամփարը մեկնարկել է հուլիսի 5-ից 3 հերթափոխով և տևելու է մինչև հուլիսի 30-ը։ Առաջին հերթափոխում ընդգրկվել է Ստեփանակերտի, Շուշի, Խաչատուր Աբովյանի անվան դպրոցը, Եզիկ Մոզյան ուսումնարանի տղաները։ Երկրորդ հերթափոխում ընդգրկվել են Ասկերանի և Մարտունով շրջանը, երրորդ հերթափոխում ընդգրկվել են Մարտակերտի շրջանը։ Ինչպիսի ռեժիմով են առաջնորդվում ճամբարականները։ Ճամբարում կա օրվա կարգացուցակ, առավոտյան տողանից մինչև երեկոյան անվանականչ մոտեցված է զինվորական ծառայության նորմերին, օրինակ հրամանատարական կազմի վերկացից մինչև քուն։ Հրամանատարական կազմի վերկաց, ընդհանուր վերկաց, առավոտյան մարզանք, լվացվել և անկողո հարդարում, առավոտյան ստուգատես, նախաճաշ,
առավոտյան տեղեկատվություն և մարզումներ, պարապմունքների նախապատրաստում, տողան, պարապմունքները լինում է 4 ժամ, ժամանակ ազնական հիգիենայի համար, ճաշ, հետճաշյա հանգիստ, քուն, դաստիարակչական իրավական կուլտումասայական աշխատանքներ, մարզական միջոցառումներ, լող, ժամանակ ազնական հիգիենայի համար, ընտրիկ, ժամանակ ազնական տարիքների համար, կուլտուրմասայական միջոցառումներ, հայ լուր լրատվական ծրագրերի դիտում, ժամանակ ազնական կարիքների համար, երեկոյան զբոսանք, երեկոյան անվանականչ, երեկոյան հարդարանք և նախապատրաստում և վերջում քուն։ Իսկ ինչպես են անցկացվում առօրյա պարապմունքները։ Պլանավորված է նաև գործնական հրաձգություն, ավտոմատիկ ոչ լրիվ քանդում հավաքում, օդամղիչ հրացանից կրակելը, մարզումներ, մարզախաղեր, շախմատ, շաշկի, թենիս, բասկամարտ, ֆուտբոլ, ձգումներ կտաձողի վրա, 30 մետր վազք, ծանրակարի բարձրացում, բրեյդինգ ինտելեկտուալ խաղ, արշավներ, Արցախի տեսարժան վայրեր, Գանձասար, Նիկոլ Դումանի տուն թանգարան և նաև համարաս։ Ճամբարականների համար կազմակերպում եք տարբեր հանդիպումներ, ովքեր են հյուրընկալվում պատանիներին։ Ճամփարի աշխատանքներում ընդգրկված են ուժային կարոցների ներկայացուցիչներ, որոնք իրենց գտող աշխատանքներ են տանում պատանիների հետ, նրանց ծանոթացնում տվյալ ուժային կարոցի առանձնահատկություններին և այսօրվա իրավիճակին համահունչ ուղղություն և խորհուրդներ տալիս։ Օրինակ հանդիպում Աֆղանիստանի պատերազմների վետերանների ազատամարտիկների միության հետ, հանդիպում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցների հետ, հանդիպում խաղաղապահ ուժերի ներկայացուցիչների հետ, ԶՀԼ-ի տրաստ կազմակերպության աշխատակիցների հետ։ Իսկ ինչն է ամենաշատը հետաքրքրում ապագա հայրենյաց պաշտպաններին։ Ճամփարում կա օրվա կարգացուցակ և բոլորը պետք է ըստ օրվա կարգացուցակի պլանավորված համատեղ գործողությունները կատարվի։ Նոր որ նշեցի, հրաձգությունից սկսած մինչև սպորտային միջոցառումները բոլորը պետք է կատարեն և վերջում խրախուսվում են լավագույն ճամփարականները կրթության գիտության սպորտի նախարարության նախարարի և պաշտպանության նախարարության կողմից։ Շատերը սպասում են ճամփարում ավտոմատիկ ոչ լրիվ քանդում հավաքման և հրաձգությանը, որը այսօրվա վրա մեզ կարևոր է մեր պետության համար։ Ասպետ ռազմամարզական ճամփարում կարևորը այն է, որ բոլորս պետք է անցնեն ճամփարով, որովհետև 44 օրվա պատերազմը ցույց տվեց, որ բոլորս պետք է պատրաստ լինեք մարտական գործողություններին։ Կան ճամբարից խուսափող պատանիներ։ Այս ճամփարում պետք է նորից կրկնեմ, մասնակցեմ բոլորս, պարտադիր ճամփար է, պետք է բոլորը մասնակցեն այս ճամփարը, նաև կան կողքից երեխաներ, որ 7-րդ, 6-րդ, 7-րդ դասարանցիններ, որ ուզում են մասնակցեն այս ճամփարում և սիրով մասնակցում են բոլոր միջոցառումներին։ Ինչ խորհուրդներ կտայիք պատանի դպրոցականներին։ Մենք գտնվում ենք պատերազմական գոտում և բոլորս պետք է մասնակցեն այս ճամփարում, սովորեցնեն ռազմահայնասիրությունը, պետք է օրինակ վերցնեն մեր հերոսներից, քանի որ իրանք վաղը պետք է պատրաստ լինեն ծառայել մեր հայրենիքին։ Շնորհակալություն, պարոն մայոր, որ ընդունեցիք հրավերս և հյուրընկալվեցիք մեր տաղավարում։ Ձեզ էլ շնորհակալություն։ Արցախում ապրող յուրաքանչյուր մարդ պատասխանատու է վաղվա Արցախի համար, իսկ Արցախի ապագան հայ երիտասարդն է։ Հայրենասիրության լավագույն դասընթացները հենց այսպիսի ծրագրերն են, որտեղ ճանաչում ես Արցախն ու մեր երկրամասի տարածքները։ Երիտասարդներն ավելի են կապվում մայր հողի հետ և հայրենիքի հանդեպ ավելի մեծ պատասխանատվություն զգում։ Եթե տնտեսեք դպրոցների վրա, բան տեր կկառուցեք, եթե տնտեսեք բանակի վրա, գերեզմաններ կփորեք, ասել է Օտո Բիսմարկը։ Դպրոցների և բանակի վրա չտնտեսելու դեպքում կշահենք բոլորս, կշահի մեր հայրենիքն ու պետությունը։ Այսօրվա զրույցի թեման ճամբարն էր, մեր զրուցակիցը 9-րդ դպրոցի զինղեկ մայոր Արսեն Հարությունյանն էր։
Ավարտվեց կենարար երիտասարդական հաղորդաշարի նոր եթերաշրջանի Անդրանիկ թողարկումը, տաղավարում էր հաղորդաշարի հեղինակ և վարող Նուշիկ Բարսեղյանը։ Մինչ նոր հանդիպում։